Ներողություն դարձյալ, եւ դեսպանի հայտարարություններին անդրադառնանք, որտեղ Մարագոսը նշել է, որ չի կարծում, որ անհրաժեշտ է քաղաքականացնել առանձին գործեր, իհարկե չմասնավորեցնելով, թե որ քաղբանտարկյալի մասին է խոսքը։ Դուք ինչ եք կարծում, արդյոք այս հայտարարությունը ենթադրում է, որ իրենք չեն ընդունում, որ Հայաստանում կան քաղբանտարկյալներ։ Դիվանագիտական լեզու է օգտագործված, ինչպես դիվանագիտական բառամթերքի այլ օգտագործման դեպքում ցանկացած կերպ կարող է սա մեկնաբանվել։ Այսինքն ասել, որ սրա միանշանակ մեկնաբանությունն այն է, որ Հայաստանում քաղբանտարկյալներ չկան, ես նման հետևություն չի անի, կամ հակառակ հետևություն եւս չի անի։ Ամեն դեպքում ձևակերպումը շատ վատն է եւ ուղիղ հակասության մեջ է, ինչպես գործընկերս նշեց, ԵՄ պատվիրակության նախորդ վարքագծի հետ։ Հատկապես դեսպան Սվիտալսկու ժամանակ, երբ որ դեսպան Սվիտալսկին իրեն պահում էր որպես մի իրավապաշտպան կառույցի ղեկավար։ Ասենք Դանիել Իոաննիսյանն է, ինչպես այսօր Դանիել Իոաննիսյանը, Դանիել Իոաննիսյանի պես էր իրեն պահում, այսպես ասենք։